Հրադարձանք տաղավար ուրախալի փաստնային է, որ նախորդ եթերին մենք կրկին անդրադարձել էինք Տավուշին և վերծանել էինք խնդիրները, այս անգամ լավ նորություններով ենք եկել։ Սահմանապահ Տավուշը դարձել է մեր մշակույթի կենտրոնում, հիշեցնենք նույն սեպտեմբերի 7-ին Բերդում տեղի ունեցավ Երևանյան հեռանկարներ 21-րդ միջազգային երաժշտական փառատոնի բացումը, սեպտեմբերի 13-ին Բերդում անցկացվեց թիկունք մշակույթ անսահման ջազ սահմանում խորագրի ներքո Երևան Ջազ Ֆեսթ միջազգային 6-րդ փառատոնը և այսօր արդեն ուրախությամբ շտապում ենք նշել Տավուշն այս տարի կհյուրընկալի նաև Գութան Հայաստանի ավանդական երգի պարի ամենամյա փառատոնը, որը տեղի ունենալու սեպտեմբերի 25-ից 26-ը Տավուշի մարզի սահմանապահ 13 համայնքներում։ Հիմա դիտենք անոնսը, տեսահոլովակը։ Շարունակում ենք տոնական եթերը, սեպտեմբերի 21-ին կազմակերպվող միջոցառումների ցանկում է նաև անկախության օրվան նվիրված Երևան ամսագրի հատուկ համարի թողարկումը։ Այն իր մեջ պարունակում է անկախությունից ի վեր տեղի ունեցած կարևոր իրադարձությունները, ճարտարապետական զարգացումները, մարդկային պատմությունները, հատուկ ֆոտոարխիվներն ու այլ կարևոր դրվագներ նոր անկախ երկրի կենքից։ Իսկ որոնք են կարևոր դրվագները, ինչ բացթողումներ է ունեցել և ինչ ձեռքբերումներ է գրանցել 29 տարեկան մեր անկախությունը։ Ինչ տվեց այն մեզ և ինչ կլիներ, եթե մենք այսօր չլինեինք անկախ։ Այս և ոչ միայն այս ամենի մասին մենք կզրուցենք մեր հյուրի հետ, տեսակապի միջոցով այս անգամ, նա հիմա գտնվում է Գյումրիում, և այսպես ողջունենք մեր հյուրին, մեր հյուրն է պատմաբան Երևանի պետական համալսարանի դասախոս, դոցենտ Մհեր Հովանիսյանը, բարի լույս պարոն Հովանիսյան։ Բարև ձեզ, ձեր տոնը շնորհավոր։ Բարև ձեզ։ Շնորհավորում ենք տոնի կապակցությամբ, մենք լավ չենք լսում պարոն Հովանիսյանին, բայց առաջին հարցս ուղեմ, պարոն Հովանիսյան, տարածված կարծիք կա, որ խորհրդային միությունը ամեն դեպքում, երբ փլուզման եզրին էր, Հայաստանի անկախացումը կարծես թե զուտ ժամանակի հարց էր, արդյոք այդպես էր։ Նախ սկսենք նրանից, որ խորհրդային միության փլուզումը տեղ ունեցավ այսպես փաստաթղթային ձևաչափով, եթե ասենք, 91-ի դեկտեմբերի 8-ին, բայց մենք գիտենք, որ մեր անկախությունը պաշտոնապես ընդունված է նշել սեպտեմբեր 21-ին, այսինքն ըստ էության մենք խորհրդային միության փլուզումից ավելի առաջ անկախացման ճանապարհը բռնեցինք, և այդ անկախացման ճանապարհը բռնել են շատ այլ հանրապետություններ ավելի վաղ, քան այդ գործընթացը տեղ ունեցավ։ Սա, եթե համեմատենք, պետք է նշենք, որ ընդհանուր առմամբ մի պատմական այսպիսի փուլ էր, որ մեկ-մեկ-կես տարվա մեջ 15 հանրապետություններին տարավ անկախության գործընթացի, ու բնականաբար այս գործընթացը ասել, որ զուտ կապված էր խորհրդային միության անկումը, այսպես պիտի լիներ ու մենք էլ անկախանայինք, նման է այն նույն համեմատության, երբ որ շատ հաճախ առաջին հանրապետության անկախությունն են համեմատում Թուրքիայի նվերի հետ, ասելով, թե մենք պատահմամբ այսպես անկախացանք, արդեն անկախացել էին նախորդ երկու հանրապետությունները, այսպես Չակերտներում հանրապետությունները, նկատում եմ Վրաստանի և նորաստեղծ Ադրբեջանի։ Բնականաբար այս պատմական փաստը անընդհատ մենք պատմաբաններս փորձում ենք բացատրել, որ սա գործընթաց էր, որի ժամանակ Հայաստանն էլ իր իրավունքից օգտվեց և գնաց այդ ճանապարհով, և անխոս նաև պետք է չմոռանանք, որ խորհրդային միության գոյության տարիներին ընթանում էր ընդհատյակյա պայքար, ընթանում էին գործընթացներ, որի ժամանակ նաև հայկական կողմը ուներ իր մասնակիցները, և այս մասնակիցները ըստ էության ժամանակի ընթացքում նաև այս կամ այն չափով հայտնվեցին ապագա հանրապետության իշխանության տարբեր օղակներում, այսինքն կար այս ժառանգականության կապը, և Հայաստանի անկախությունը պետք է արձանագրենք, որ դա անկախ գործընթաց էր, որին հայ ժողովուրդը գնաց Ղարաբաղյան շարժման զուգահեռներով ու հանգուցալուծում որպես վերջնական տեսավ հենց անկախության մեջ։ Շատ շնորհակալություն, ունենք փոքրիկ տեխնիկական խնդիր, ես առաջարկում եմ դիտել այս պահին տեսահոլովակ, հետո նորից վերադառնանք մեր տեսակապին և կարողանանք հյուրին նորմալ լսենք, որ ասած անկախ շարունակենք մեր զրույցը, որ ստացվի զրույց, ոչ թե մոնոլոգ։ Այո։
Շնորհակալություն Սուսաննա Պետրոսյան, Նիկե Գիբյան, Հայաստանից։ Մենք շարունակենք մեր զրույցը, հիշեցնեմ այսօր մեր հյուրը տեսակապի միջոցով է միացել, քանի որ գտնվում է Գյումրիում, և այսպես նա Երևան Պետական Համալսանի դասախոս պատմաբան Մհեր Հովանիսյանն է։ Պարոն Հովանիսյան, այսպահին ձեզ կարծես թե շատ լավ լսում ենք։ Եվս մեկ անգամ բարևում ենք ձեզ, ողջունում ենք և շնորհավորում ենք։ Շարունակենք մեր զրույցը։ Եվս մեկ անգամ ես էլ բարևում և շնորհավորում եմ։ Ահա, բոլորս գիտենք, որ Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը 20-րդ դարում ունեցավ 3 հանրապետություն, մինչև այդ մենք 7 դար չենք ունեցել փաստորեն անկախություն, իսկ 20-րդ դարում 3 անգամ հռչակվեցինք անկախ, այս կամ այն չափով անկախ, և արդյոք դա ինչ-որ բաներ մեզ տալիս է այսօր, ինչի չունենք անկախությունային 7 դարերի ընթացքում, ինչի չենք պայքարում այն ժամանակ, կամ պայքարում ենք ոչ այդքան, ինչքան պետք է պայքարել։ Որքան է կարևորում այդ անկախությունը։ Արդյոք գիտակցում ենք այդ անկախությունը այսօր։ Շնորհակալություն, նախ 7, ոչ թե 7 դար, այլ 8 դարից ավել, եթե խոսում ենք մեծ հայկի տարածքի մասին, բացառելով այս դեպքում Կիլիկիան։ Կիլիկիան, այո, դե Կիլիկիան, այո, պետք է ասեմ, որ մեր անկախությունը ըստ էության սկիզբ առավ մայիս 28-ին, և այստեղ շատ նուրբ տերմինաբանություն պետք է կիրառենք, որովհետև հաճախ, երբ որ խոսում ենք առաջին կամ երկրորդ կամ երրորդ հանրապետություններ, ես որպես պատմաբան մի քիչ այս երևույթը ճիշտ չեմ գնահատում, քանի որ ըստ էության ֆրանսիական մոդելն ենք օգտագործում, բայց չմոռանանք, որ ֆրանսիական մոդելի ժամանակ 5 հանրապետությունները Ֆրանսիային ու բացառության վերջին 5-րդը հիմնականում ստեղծվել են ընդմիջումների արդյունքում, այսինքն նրանց ընթացքում եղել է պետականության կորուստ, և դրա համար հաջորդը կոչվել է երկրորդ, երրորդ և այլը։ Մեր դեպքում մենք գործ ունենք կառավարման համակարգի, այն է հանրապետության կառավարման համակարգի հիմնադրմամբ, որ տեղի է ունեցել 1918 թվականի մայիս 28-ին, և այդ համակարգը շարունակվում է մինչև այսօր։ Ըստ էության մենք ընթացքում ունեցել ենք իշխանապողության գործընթացներ, որի երկրորդ իշխանապողության այսպես դրվակում, այն է 1920 թվականից, փաստացի մենք զրկվել ենք ինքնիշխանության բոլոր հիմնական այսպես հնարավորություններից, հատկապես 1922 թվականից հետո, երբ միացել ենք խորհրդային միության այսպես ասենք համակարգին։ Եվ այս կամ այն չափով այս 3 հանրապետությունների գոյության ընթացքում պետք է ասեմ, որ կարևոր մշակույթը, որ մեր ժողովուրդը ըստ էության դեռևս անավարտ է թողնում և չի կարողանում լիարժեքորեն դեռ յուրացնել, և կարծեմ սա ժամանակ է նաև պահանջելու, դա պետականության գնահատման մշակույթն է, պետականության գնահատումը մեզանում իսկապես բարձր արժեք է, և այսօր այդ արժեքը գնահատելու ավելի քան կարևոր դրվագ է, քանի որ նաև պատմություն, ինչպես գիտենք, զսպանակի սկզբունքով հաճախ ունի հնարավորություն կրկնվելու, ու համեմատությունների դեպքում մենք պետք է հասկանանք, որ ինչու ենք կորցրել օրինակ 1920 թվականին առաջին, այսպես ասենք, պայմանական հանրապետության անկախությունը, ինչ շարժառիթներ են արտաքին և ներքին եղել, և այդ գնահատականները ճիշտ հաշվարկելով, ճիշտ եզրահանգումների գալով հասկանանք, որ հիմնական կորուստը եղել է արտաքին քաղաքականության ասպարեզում այն խնդիրները, որոնք ներքին դաշտում միահամուռ լուծման չեն տարել, այսինքն ներքուստ մենք միասնականության այսպիսի կորուստ ենք ունեցել որոշ դրվագներում, և թույլ ենք տվել դրանից օգտվել այն պետություններին, որոնք շատ արագ գտել են Հայաստանի ներսում իրենց դրածոներին ու փորձել են զարգացնել այդ քայքայումը։ Սա հիմնական դասն է, և սա կարծում եմ մենք պետք է ժամանակի ընթացքում 5 մատի պես անկիր անել, և հստակ հասկանալ, որ առանց այս երևույթի լուծման մենք ուղղակի կրկնելու ենք այն, ինչ որ տեղ ունեցավ 1920 թվականին։ Այո, պետք է հետևություններ անենք և ճիշտ դասեր քաղենք, որպեսի պատմությունը չկրկնվի։ Պարոն Հովանիսյան, համաձայն եք, որ մեր մեծերը նոստալգիայով են հիշում խորհրդային կարգերը։ Մեծերը, այսինքն տարիքով մեծերը։ Այո, տատիկներ, պապիկները։ Ավետիք Իսահակյանի մասին չի խոսքը։ Եվ իհարկե դրան զուգահեռ կա մերժողների նաև մեծ բանակ։ Ինչպես կգնահատեիք հենց խորհրդային ժամանակաշրջանը Հայաստանի կայացման գործում։ Ինչ դերակատարում է ունեցել։
Անխոս այստեղ առանց գաղափարական մասը հաշվի առնելու պետք է խոստովանենք, որ խորհրդային Հայաստանը ըստ էության փրկության այն բանալին դարձավ, որը հետ ցեղասպանական Հայաստանի համար ուղղակիորեն այսպես անհրաժեշտ թթվածնի չափ մատուցեց։ Անխոս պետք է նաև ընդունենք այն հանգամանքը, որ եթե չլիներ այդ անկախացումը եւ Հայաստանի առաջին հանրապետությունը շարունակեր իր գոյությունը, բնականաբար այն տեմպերը, որ նա սկսել էր, հանգեցնելու էր նորից զարգացման, բայց ունենք այն, ինչ որ ունենք, եւ այստեղ պետք է գնահատելով ասենք, որ տնտեսության բոլոր ճյուղերի զարգացում գնաց։ Պետք է ընդունենք, որ կրթության, գիտության աննախադեպ աճ գրանցվեց։ Պետք է ընդունենք, որ նաեւ մենք ունեցանք չնայած գաղափարական հակադիր այսպիսի պատկեր, բայց նույն այդ սերունդն էր, որ 1980-ական թվականների վերջից հայրենիքի անկախության ճանապարհը բռնեց եւ թվում էր, թե գաղափարական համայնավարական դաստիարակության ներքո ապրած այս սերունդը պետք է որ չգնար, չտրվեր այս բերկրանքին, սակայն նա գնաց այս ճանապարհով եւ կերտեց, արդեն վերաստեղծեց, այսպես ասենք, անկախ հանրապետություն։ Մյուս կողմից պետք է նաև ընդունենք շատ մի կարևոր երևույթ, որը այսօր իմ կարծիքով շատ ենք անտեսում, կրթության ասպարեզում, որքան որ մենք առաջադիմություն ունեցանք, նաև տեղի ունեցավ շատ լուրջ մի կարևոր խնդիր, բացթողում, եթե կուզեք, դա մեր ուղագրության հետ կապված խնդիրն էր։ Թվում է սա աննշան երևույթ էր, բայց համայնավարական տարիներին ըստ էության խնդիր էր դրված սեպ խրել նախկին կառավարության, այն է դաշնակցական այսպես կոչված կառավարության հետ, Սփյուռքի հետ սեպ խրել, եւ հետևանքը բերեց նրան, որ այսօր մենք ունենք Սփյուռք, որի մեջ արդեն մենք նոր մարտահրավեր ունենք, միմյանց հասկանալու մարտահրավեր ունենք։ Խոսքը ոչ թե արևմտահայերեն, արևելահայերենի մասին է, խոսքը դասական ուղագրության մասին է, որ գնալով մեզ բաժանում է, եւ սա կարծում եմ երկրորդ հանրապետությունից մեզ ժառանգություն մնացած գլխավորագույն մարտահրավերներից մեկն է, որ երրորդ հանրապետության, ելի եմ ասում, պայմանական երրորդ հանրապետության ժամանակ մենք պետք է լուծենք եւ այն գնահատականներն էլ, որ կան երրորդ հանրապետության հետ կապված, այս անցումային փուլի հետ կապված երկրորդից երրորդ, կարծում եմ ավելի լիարժեք կդառնան։ Իսկ միանշանակ նորից կրկնվեմ, դրական շատ-շատ երևույթներ պետք է նկատել, եւ այդ դրական երևույթներն է, որ հնարավորություն տվեցին ցուրտ ու մութ տարիներին գրեթե փակուղու մեջ սպառել այն ռեսուրսները, պաշարները, որոնք գոյացել էին ըստ էության երկրորդ հանրապետության ընթացքում, եւ գնալ այս անկախացման ճանապարհով։ Հերթական անգամ կարող ենք մեր հայացքը բևեռենք դեպի Իսրայել, որը որ ժամանակին կանգնել էր ընտրության առջև, Իդիշ թե Իվրիտ, եւ նրանք արեցին իրենց ընտրությունը եւ այսօր ապրում են այնպես, ինչպես որ ապրում են։ Իսկ առհասարակ ինչ կարող եք ասել այդպիսի հզոր պետությունը, խորհրդային սովետական պետությունը, ինչի փլուզվեց, արդյոք Հայաստանի նման փոքրիկ հանրապետությունները օգնեցին այդ փլուզման պրոցեսին, թե մենք ուղղակի դարձանք պատմության այդ, այսպես ասած, լավ իրավիճակի, լավ ժամանակում, լավ տեղում ընկած մարդկանց պես։ Որտեղ սովորական մարդկանց համար կարծես թե իդեալական էր, հա, խորհրդային միության կարգերը։ Տեսեք, միամտություն պետք է լինի կարծել, որ Հայաստանի անկախությունը այսպես նպաստեց այդ փլուզման։ Սա մի մեծ գործընթաց էր, որը չէր սկսվել հենց փլուզման ժամանակ, սա սկսվել էր անմիջապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Ըստ էության մենք գործ ունենք Վարշավյան բլոկի եւ ՆԱՏՕ-ի կամ այսպես ասենք արմատյան աշխարհի Ամերիկայի գլխավորության բախումներին, որոնք սառը պատերազմ ենք անվանեցինք, եւ այս բախումները ըստ էության տարբեր ժամանակներում տեղի էին ունենում երկու կողմերի տարածքներից դուրս, հա՞, Վիետնամ, Աֆղանստանի պատերազմ եւ այլն։ Բայց այստեղ նաեւ մեծ, այո, այո, մեծագույն դեր խաղաց նաեւ տնտեսական, այսպես ասենք, համակարգերի բախումը, կապիտալիստական թե սոցիալիստական։ Եվ սա յուրօրինակ կերպով
թող շատ կոպիտ չհնչի, աստվածաշնչյան այն հայտնի իրավիճակի հետ կարելի համեմատել, երբ որ արգելված պտուղը քաղցրե սկզբունքն էր կարծեք թե, ու հետևանք որպես այդպիսին հանգեցրեց նրան, որ տնտեսական այն մոդելը, որը համակրում էին արևմուտքում, այն է կապիտալիզմը, կարողացավ հաղթանակել և առաջ մղել իրենց կողմին։ Պետք է տեղին կարծում եմ հիշել 92 թվականին Ջորջ Բուշ ավակի հարցազրույցը, որը New York Times-ին տրվեց, այս հարցազրույցի հետ կապված շատ վեճեր կան, արդյոք լիարժեք նա ինչ-որ մեկնաբանվում է ասել այդ գաղափարը, թե չէ, բայց մի կարևոր գաղափար, որ նա ընդգծում էր, որ խորհրդային միության հաղթանակ տապալումը ոչ թե իր հաղթանակն էր, այլ կարծեմ թե իր կենսագրության ամենամեծ պարտություններ, որովհետև մտահոգություն կար, լավ, այդ մեծ գերտերությունը քանդվելու հետևանքով ինչ կարող է տեղի ունենալ։ Սա ատոմային գերտերություն էր, որի 15 հանրապետությունների գոնե կեսը կարող էին հավակնել նման հնարավորությունների, այսինքն միանշանակորեն ասել, որ այստեղ չկար մեծ խաղ, իհարկե կար էս մեծ խաղը, միանշանակորեն ասել, որ լավ էր խորհրդային միության փլուզումը, թեկուզ նույն արևմուտքի տեսակետից էլի շատ հարցեր է առաջացնում, այն ինչ որ մենք այսօր տեսնում ենք բևեռների գոյացման, հա, մեկ բևեռից դեպի բազմաբևեռ աշխատանք, իսկ նախկինում մենք ընդամենը գործում ենք երկ բևեռի հետ։ Եվ այստեղ Հայաստանը, որպես այդպիսին տարածաշրջանային խաղացող լինելով անդերս, շատ ճիշտ նկատեցիք, օգտվեց իրեն տրված այդ կարճ ժամկետից և ճիշտ կողմնորոշվեց։ Բայց մյուս կողմից պետք է նորից վերադառնալով առաջին հանրապետությանը, օրինակը համեմատական է շատ սիրում բերվի, հետևյալն է. 1920 թվականին մենք ըստ էության մտանք նոր մի վարչակարգի մեջ, որը համայնավարական սկզբունքներ էր մեզ բերում, բայց մենք մտանք իբրև հանրապետություն, սա շատ կարևոր է, և 91 թվականի մեր անկախացումը չէր կարող լիարժեքորեն լիներ, եթե չունենայինք դա, հասկանում եք, որովհետև 91 թվականին նույն Ռուսաստանի Դաշնության որոշ սուբյեկտներ, ինչպես Չեչնիան և այլն, այս խնդիրը ունեցել են, բայց նրանք չկարողացան ստանալ անկախության այս հնարավորությունը, և այստեղ պետք է ասել, որ այս պատմական շղթայի կապը մեզ այդ հնարավորությունը տվեց, և բնականաբար մենք էլ դրանից օգտվեցինք։ Պարոն Հովանիսյան, ինչպես արդեն նշեցիք, երրորդ հանրապետությունը շատ ծանր փուլերով է անցել և դեռ շարունակում է անցնել։ 29 տարեկան պետության համար այն, ինչ հիմա ունենք, բավարար ձեր կբերում է, ինչպես կգնահատեք, թե դեռ շատ տեղ ունենք քայլելու։ Շատ բարի, 29 տարին ընդհանրապես պատմության մեջ ոչինչ է, եթե նայենք պատմության տեսակետից, առավել ևս, եթե նայենք այն զարգացումների տեսակետից, որ մենք փաստացիորեն 90-ից մինչև 94 թվականը պատերազմի մեջ ենք եղել, որը որոշակի զարգացումներով այսօր էլ շարունակվում։ Չմոռանանք, որ մենք մեր 4 հարևաններից 2-ի կողմից գտնվում ենք շրջափակման մեջ, և այս բոլոր պայմաններում հանդերձ զարգացում ապահովել շատ դժվար է, մանավանդ որ աշխարհակրակական փոփոխությունները այս 29 տարիների ընթացքում այնպիսին են եղել, որ տարածաշրջանում լուրջ մեծ խաղացողները շատ հաճախ իրենց խաղադրույքները կատարել են ոչ հոգուտ ուժեղ Հայաստանի, և այս պայմաններում միամտություն կլինի կարծել, որ այսպես շատ արագ մեր զարգացումները կարող են հանգեցնել այնպիսի մակարդակների, որ շատ հաճախ մենք սիրում ենք համեմատվել, օրինակ, մի շարք արևելյան երկրների կամ թեկուզ արևելյան Եվրոպայի երկրների հետ։ Համադրության արդյունքը կարծում եմ ճիշտ չէ, և պետք է հասկանալ, որ նաև այստեղ լրջագույն դեր է խաղում այն հանգամանքը, որ մենք ունենք, ինքներս ունենք լուրջ խնդիրներ աշխարհում, և հետամուտ ենք այդ խնդիրների լուծման, ինչպիսին օրինակ 2-ը պետք է առանձնացնենք, դա հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացն է և Ղարաբաղյան հիմնախնդիրը։ Այս երկու խնդիրները ուղղակիորեն նաև մեր ինքնության հետ են կապված, ոչ թե ուղղակի ինչ-որ խնդիրներ են, որից կարելի է հրաժարվել կամ ձեռք քաշել, հա, և այս խնդիրների զարգացման հետ զուգահեռ մենք պետք է հասկանանք, որ երկու երնեք մի տեղում չի լինում, մենք պետք է ընդունենք իրավիճակը և փորձենք համաչափ զարգանալ մեր առկա խնդիրների լուծմանը զուգահեռ։ Իրականում շատ դժվար է այդ ամենը
սառնասրտորեն ընդունել եւ հասկանալ, որ դա է եւ շատ դժվար է հասկանալ համոզել ինքներս մեզ, որ մենք դեռ երկար ճանապարհ ունենք եւ հնարավոր չի, այսպես ասած, կախարդական փայտիկով կամ այսպես անելով ամեն ինչ դարձնել լավ եւ մենք արտանանք եւ ապրենք հայկական Սինգապուրում կամ Սինգապուրեն Հայաստանում։ Եվ վերջին հարցս խիստ անձնական, պարոն Հովանեսյան, ինչու է գտնվում Գյումրիում եւ ինչպես է իրեն զգում այսօր մեր հայրաքաղաքը անկախության օրին օրվա կապակցությամբ։ Լավ է զգում, ուղղակի մի քանի օրով հանգստյան է եկել, հետաքրքիր տեղ է, ես գյումրեցի չեմ, բայց Գյումրիի փեսա եմ, այսպես ասենք, ու բարեկամների մոտ ենք եկել, լավ է ընդհանուր վիճակ այստեղ, եղանակը հաստատ ավելի լավ է, քան Երևանում, և նաև անկախության օրն էլ, անկախության օրն էլ բավական կարծեմ թե աշխույժ է, որտեղ այս երկու օրը պատրաստություններ էին, ու ի զարմանս ինձ բավականի շատ հյուրեր ունեն քաղաքը, քաղաքում բավական հյուրեր կան, արդեն 2-3 օր է դրսում հետևում եմ, տեսնում եմ, որ տուրիստական տարբեր այսպես խմբեր են միանում, հատկապես Երևանից, և նաև մեր Սփյուռքի հայրենակիցներն են զարմանալի կերպով գտվում, ուղղակի 3 մի հյուր ունեի անձամբ ես Միացյալ Նահանգներից, այս ծանր պայմաններում երիտասարդը եկել էր և ուրախությամբ պտտվելով քաղաքում նաև անդադ հետաքրքրվում էր իսկ անկախության տոնի հետ կապված ինչ միջոցառումներ է լինելու եւ այլն, ու ուրախացնում է այս երևույթը, որ չնայած այս ծանր պայմաններին մենք այնուամենայնիվ կարևոր արժեքների մասին չենք մոռանում։ Շատ շնորհակալություն, մենք էլ օգտվելով առիթից ողջունում ենք ոչ միայն գյումրեցիներին, առհասարակ մեր բոլոր համակարգացիներին, քաղաքացիներին եւ շնորհակալություն օրվա արդիվ, իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրն է պատմական գիտությունների թեկնածու, պատմաբան, Երևանի պետական համալսարանի դասախոս, դոցենտ Մեր Հովանիսյանը, շնորհակալություն ձեզ զրույցի համար եւ մեկ անգամ շնորհավորում ենք։ Ցտեսություն։ Իսկ մենք շնորհակալով եթերը, ասենք, որ եթերում Գովազդե։ Գովազդե։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։